Ես կարող եմ ռետորաբանության դասեր տալ, սիմբոլիկայի մասին խոսել, ուղղությունները ճշտել, թվերի մասին, թվերի խորհրդաբանության մասին խոսել. Առաջին հերթին ինձ թվում է պետք է խոսել շարժման հոգեբանական դրդապատճառների մեխանիզմի եւ ընդհանրապես շարժման հոգեբանական վերլուծության մասին։ Կան 4 հիմնական խոտաններ, որ ես նկատել եմ այս շարժման հետ կապված հոգեբանության տեսանկյունից։ Առաջինը նաեւ որ այս շարժումը ամենևին էլ տպավորիչ չէ։ Տեսեք, մարդիկ ամբողջները ընդհանրապես հանրությունը տիպիկ է հետևելու ամբողջին։ Երբ որ նրանք տեսնում են բազմություն, երբ որ նրանք տեսնում են մեծ քանակությամբ մարդիկ, ապա կա մի ստվար մարդկանց զանգված, նա երբեմն մոտավորապես կազմում է 60%-ը, որոնք ներգրավում են որոշակի գործընթացների մեջ միայն այն ժամանակ, երբ որ տեսնում են որոշակի բազմություն։ Այլապես կամ համարձակություն չունեն, կամ ամաչում են, կամ այլ տարտեսակ գործոններ կան, որ նրանց յետ են պահում այս ամենից։ Տեսեք, ինչու այս շարժումը ամենևին էլ գրավիչ չէ, որովհետև խոսքը գնում է իշխանապողության մասին, սակայն լավագույն դեպքում մենք տեսնում ենք, ես շատ շռայլ թվեր հիմա կասեմ, երևի թե 3-ից 5000 հոգի մարդ, երբեմն շատ ավելի քիչ, երբեմն 300, երբեմն 400, եւ այս թվերի տատանումը եւս բավականին բացասական ազդեցություն է ունենում ընդդիմության համար, որովհետև մարդիկ չեն տեսնում կայունություն։ Սա պետք է ունենար կայուն աճի պրոգրեսիա, 10-ը պետք է դառնար 100, 100-ը 1000 եւ այդպես շարունակ։ Երբ որ դու ունես մի իրականություն, որտեղ 2 միլիոն, 2.5 միլիոն եւ ավել մարդ ընտրել են մի իշխանություն, սակայն 300-ը, 300-ից մինչեւ 3000-ը ընդդիմանում են այդ իշխանությանը, հասարակ տրամաբանությունը քեզ թույլ չի տալիս ընկալելու այդ շարժումը որպես լեգիտիմ կամ որպես որոշակի վալենտականություն ուժ կամ ապագա ունեցող։ Դա պարզապես տրամաբանությանը դեմ է, որովհետեւ որոշակի բազմություն պետք է երևա։ Սա առաջին խնդիրներից մեկն է, ինչը հոգեբանության առումով, հոգեբանական առումով թույլ չի տալի շարժմանը առաջ գնալ, կանալ եւ չի էլ թույլ տալու երբևիցե դա տեղի չունենալու։ Երկրորդը՝ քաղաքական շարժում, որը ըստ էության ունի քաղաքական առաջնորդ։ Սա նաեւ փոքրինչ սերտաճած է երրորդ կետի հետ, հակասությունների հետ, բայց առայժմ դեռևս կենտրոնանան քաղաքական շարժում առանց քաղաքական ղեկավարի։ Տեսեք ինչը տեղի ունենու՝ Գալստանյանը քաղաքական գործիչ չէ, օշտված չէ հրատորական որոշակի արտիստիզմով եւ մարդկանց իրեն յետևից տանելու եւ սիրաշահելու ունակություններով։ Անտիպաթիկ կերպար է, դա ինձ թվում է, նու կարող է եւ վիճելի լինի որոշ մարդկանց համար, բայց եւս մեկ անգամ թվերը դա ցույց են տալիս։ Տեսեք, նրա կոչերը հետեւյալն են. եթե դու հայ ես, եթե դու ազգասեր ես եւ եթե դու քրիստոնյա ես, ապա պետք է լինես այստեղ։ Եվ մենք տեսնում ենք ինչպեսի բազմություն։ Սա նաեւ խոսում է եկեղեցու սնանկության եւ եկեղեցու դերի շատ խարխրված լինելու մասին։ Այլապես մենք կունենայինք միլիոնավոր մարդիկ փողոցներում, այլ ոչ թե հազարավոր լավագույն դեպքում։ Եվ չկա քաղաքական օրակարգ, չկան քաղաքական մոտիվացիաներ եւ չկա հստակ ուղի, թե ինչ է կատարվել։ Այս վերջերս նայում եմ Պետրոս Ղազարյանի հարցազրույցը նույն անձնավորության հետ, Գալստանյանի հետ, որտեղ շատ հստակ հարց էր տրվում, թե լավ, մենք ուր ենք գնում, որ քաղաքական վեկտորն ենք ընտրում։ Եվ նույնիսկ այդ հարցին նա չկարողացավ պատասխանել կամ չուզեցավ պատասխանել։ Տեսեք ինչ է տեղի ունենում։ Քաղաքական գործիչը կամ մի մարդ, որը տրվել է իմիտացիային Երևանում որպես քաղաքական գործիչ, գոնե հստակ օրակարգ պետք է ունենա, որովհետեւ մարդիկ ընկալում են հստակությունը։ Ես ուզում եմ տեսնել իմ եւ իմ երեխաների ապագան հստակ ուղով։ Ինձ պետք չի մի մարդ, որ կգա կխոսի խաղաղության մասին, բարության մասին, աստծո մասին, վերին զորության եւ չգիտեմ ճակատագրի մասին, բայց ինձ չի ասի, թե ես որտեղ եմ հայտնվելու վաղը։ Իմ երեխան վաղը ինչ է անելու, չգիտեմ, դառնալու է զինվոր, կրվելու է ռուսի դեմ, ու ինչպես հիմա տեղի են ունենում Ուկրաինայում։ Թե մենք լինելու ենք Եվրամիությանը ասոցացված մի երկիր, որտեղ խաղաղությունը պարզապես առաջնային հիմունքներից եւ առաջնային, այսպես ասենք, ընծաներից մեկն է։ Ինչ է տեղի ունենալու։ Մենք չունենք հստակ, իրենք չունեն հստակ օրակարգ եւ ոչ մի բանի մասին չեն խոսում։ Երբ որ փոքրինչ ճնշում է գործադրվում նմանատիպ հարցերին պատասխանելու, արձագանքը ընդհանրապես նաեւ որ սա վերին գաղափար է։ Դե ժամանակը ցույց կտա, դե կտեսնենք։ Տեսեք, ժողովուրդը չի գնում մարդկանց հետևից, ովքեր ասում են ժամանակը ցույց կտա։ Ժամանակը այնուամենայնիվ ամենից ցույց է տալիս, բայց հստակություն է պետք։ Հմուտ քաղաքական գործիչ է եւ ընկալելի կերպար է այն գործիչը, որը ասում է ի սկզբանե, ես մեզ տանում եմ այս ուղիով, ես խոսք եմ տալիս առաջինը, երկրորդը, երրորդը, չորրորդը եւ հինգերորդը։ Որպեսզի հետո մենք կարողանանք նաեւ որոշակիորեն մարդկանց պատասխանատվության վերելու։ Եթե օրինակ առաջինը եւ երկրորդը չկատարվեց, ասենք, այն ինչու դուք խոստացաք եւ չկատարեցիք։ Այստեղ ամեն ինչը շատ աբստրակցիայի, այսպես մի քողով է պատված, եւ երրորդ շատ կարեւոր կետը,
դա հակասությունների միասնությունն է, տեսեք, այս մարդուն կարելի է անվանել հենց այդ տեսակ մի անձնավորություն, հակասությունների միասնություն։ Շարժումը սկսվեց զուտ քրիստոնեական, բարի, ոչ ագրեսիվ մի շարժում, որը ամեն ինչ սիրո եւ աստծո հետ էր կապված։ Ոչ մի քաղաքական գործ չի հետ, ոչ մի առնչություն չկար։ Մեկ անգամ ասեց խոսել եմ Սերժ Սարգսյանի հետ, ավելի շատ կոնսուլտացիայի բնույթ ուներ սա թերևս։ Այսօր մենք տեսնում ենք, որ մեր նույն նախկին բռնապետերը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, կանգնած են այս շարժման ետևում։ Անմիջականորեն, ֆինանսապես, քաղաքական իմաստով, մոտիվացիոն իմաստով եւ այլն եւ այլն եւ այլն։ Մարդը պետք որը կկարողանա ինչ որտեղ կամուջներ փնտրել եւ փորձել միավորել մեր ազգին։ Լավագույն տարբերակը հայ առաքելական եկեղեցու որևէ հարգանք վայելող սրբազանը կլիներ։ Հենց այս օրհասական պահին նման տեխնացում կլիներ լավագույնը։ Իմ համոզմամբ։ Ինչ է սա նշանակում, այսինքն ես որպես մի մարդ, ենթադրենք ես այդ ցուցարարներից մեկն եմ, ես այնտեղ գնացել եմ, որովհետև ես դժգոհ եմ քաղաքային ռեֆորմներից, ինձ դուր չի գալիս այդ ջրափոսերը քաղաքի, մեքենաս կոտրվում է ամեն անգամ վարելուց, ինձ դուր չի գալիս քաղաքապետարանի աշխատանքի ռիթմը, ռեժիմը եւ այլն եւ այլն, ես ունեմ շատ բողոքներ, այս կառավարությունից ենթադրենք բողոքում եմ, հետեւաբար կանգնել եմ նրանց կողքին, որովհետև ուզում եմ ավելի լավ կառավարություն։ Ես ինչ եմ տեսնում, քրիստոնեա մարդ, որ այդ սրբազան շատ հետաքրքիր չակերտավոր կոչում ունեն, չէ՞, երբեմն ես որ դա լսում եմ, իստումա մենք միջնադարում ենք, էլի հայտնվել, երբ որ ոստիկանը, գնդապետ մարդը, որին այդ անձնավորությունը Գալստանյանը պետք է դիմի պարոն գնդապետ, նրան չգիտես ինչու նրա այդ արայով է խոսում, իսկ նա ասում է սրբազան, հանգստացեք, սրբազան պետք չի դիմել, նման մարդկանց պետք է դիմել իրենց անունով, ինչ այդքան էլ եթերային չի, ես հիմա չի ցանկան այդ անունները ասել, հնչեցնել, բայց նրանք ամենևին էլ արժանի չեն այդ կոչումներին։ Ընդհանրապես գիտեք, եկեղեցու դերը մեր հասարակության մեջ այնքան վուլգար, այնքան գրոտեսկ ձևով sense ուրճացված է, մենք փոխարենը գիտահետազոտական կենտրոններ կառուցեինք ժամանակին եւ դրոններ ստեղծեինք, որովհետեւ մեր տղաները ձերքներ ու ոտքերը չկորցնեին պատերազմի ժամանակ։ Մենք ստեղծեցինք եկեղեցին։ Քաղաքական գործիչ չէր, չկար քաղաքական ենթատեքստ այս շարժման մեջ եւ հանկարծակի հայտնվեց։ Անդիմության բոլոր պատգամավորները այսօր, եթե եւ չեմ սխալվում, 3 կոչեր էին անում առ այն, որ մարդիկ պետք է ներխուժեն ազգային ժողով եւ հաշվի հարդար տեսնեն իշխող կուսակցության պատգամավորները եւ վարչապետի հետ։ Սա այն սիրո հեղափոխությունն է, որի մասին մենք խոսեցինք, այսինքն տեսեք նորից ինչ հակասության եկանք։ Մենք խոսում ենք, որ Գալստանյանը ողջագրվում է ոստիկաններին։ Ուր մնաց այդ ողջագուրանքը։ Ոստիկաններին հորդորում է հանել իրենց պաշտպանիչ հանդերձանքը եւ միևնույն ժամանակ հրահանգ է տալիս կամ միգուցե չի տալիս, բայց դա համոզված են պայմանավորված էր քարկոծել նրանց, որպեսզի ավելի հեշտ վնասվեն, որպեսզի շուտ շարքից դուրս գան եւ ավելի քիչ ընդդիմություն լինի, երբ որ կփորձեն ներխուժել ազգային ժողով։ Այսինքն, այս, այսպես ասենք, շատ խորհրդավոր, շատ խորքային, մեր համար շրջադարձային պատմական շարժման կիզակետը հենց այն էր, որ մի խումբ մարդկանց հավաքեն, համոզել, որպեսզի պարզապես մտնեն ազգային ժողով եւ բոլորին շանս հատականեն։ Էսպեսի կներ, կենցաղային, էսպեսի լեզովում էլի ես ասում, ասել, որտեվ ավելին ես դրա մեջ չեմ տեսնում։ Եվ խոսենք եւս մեկ բանի մասին, անցած ճանապարհ։ Ինչու են մարդիկ երբեմն հիասթափում այս կամ այն շարժումներից։ Անցած ճանապարհ խոստումներ։ Դե հիմա չպատմենք այս շարժման հովանավորների անցած ճանապարհի մասին, ինձ թվում է մոտ մի 10-12 ժամ կտևի, միայն նրանց բացասական կողմերի մի մասը թվարկելը։ Դա թողնենք մի կողմ, ինձ թվում է, գիտեք, ես այնքան հպարտ եմ, մեր ժողովուրդը այնքան իմաստուն է, երբ ես ամեն անգամ կադրում տեսնում 300, 400, 500 հազար հոգի մարդ, ասում, տեսեք, սա խոսում մեր ժողովրդի իմաստության մասին, որ որքան նրբանկատ են, որքան հերուն են տեսնում, որ կապ չունի սպիտակ խույրը հակած պապիկը, որը համբուրում ողջագրվում է ոստիկաններին, առաջնորդ է, նրանք անմիջապես տեսնում, որ այդ պապիկի հետևում կանգնած է Ռոբերտ Քոչարյանը, օրինակ, Սերժ Սարգսյանը, եւ ոչ մի գաղտնիք այդտեղ չկա, էլի ուզում ասեմ, ես մեր ժողովրդով իսկականից հպարտում, որովհետեւ այլ պարագայում, միգուցե այլ երկրում լրիվ այլ զարգացումներ լինեին, եւ որքան անկաշառ են, եւ որքան մաքուր են, եւ որքան լավն են մարդիկ, որ ճշմարտությունը ճշմարտության դեմ չմեղանչելը, չվարանելը իրենց առաջնայինություն են դարձնում, որտեվ կան բավականին հավատացեք շատ հետաքրքիր առաջարկներ կարող են լինել այդ ընդդիմադիր թևի կողմից, շատ մարդկանց եւ ապագա իրենց բիզնեսը մեծացնելու եւ այլն, շատ լավ առաջարկներ կան, տեսեք, իշխանությունը առաջարկներ չունի, իշխանությունը ոչ մեկին փող չի առաջարկում իր նարատիվը առաջ տանելու կամ ճշմարտությունը պաշտպանելու համար, բայց ընդդիմությունը եկեք տեսեք, որ շատ մարդկանց շատ մեծ խոստումներ է արդեն իստվել, դրա համար էլ նրանք ներգրավել են։
Ինչևիցե, անդրադառնանք անցած ճանապարհին եւ խոստումներին։ Երբ որ խոսքը գնում է ուլտիմատումի մասին, այ 7 օրից ամեն ինչ կտեսնեք, 7 օրից ինչ է տեղ ունենում, ոչինչ տեղի չունեցավ։ Մի 200 հոգի մարդ պակասեց։ Այ տեսեք հիմա մի շաբաթից եւս ինչ է տեղ ունենում, ոչինչ բան տեղի չունեցավ։ Շատ ժամկետ է 4 օր, ասացիք 4 օր, 4 օրերին։ Շատ ժամկետ է ժամկետներով, գիտեք։ Հա, լավ է կանոն։ Հիմա ժամկետը լրանում է անելիքներից։ Ժամկետը չի լրանում։ Մեր պայքարը ան ժամկետը։ 4 օր ասել եմ, հետո էլ կարողա եւս 4 օր ասեմ, հետո էլ մի ամիս ասեմ, հետո էլ մի տարի ասեմ։ Խորհրդակցություններ են անցկացնում նախկին դիվանագետների հետ, նախկին մինիստրների հետ, նախկին դեսպանատան ինչ որ կցորտների աշխատողների հետ։ Բովանդակությունը ինչու՞ն է։ Ինչ է նշանակում խորհրդակցություն անցկացնել նախկին դիվանագետների հետ։ Մինչալոց դրանք այն դիվանագետներն են, որոնք դե ֆակտո անձամբ ֆիզիկապես տեսել էին այն փաստաթուղթը, որտեղ նշված էր, որ մենք 20-25 տարի բանակցում ենք, թե ինչպես ենք հանձնելու Արցախը եւ շրջապատող այդ բոլոր տարածքները Ադրբեջանին։ Դա մեր բանակցության բովանդակությունն էր, որի մասին նրանք տեղյակ են եւ որի մասին հանրությանը ոչ մի բան չէին ասում, մենք դրա մասին չգիտեին, միայն նրանք գիտեին։ Եվ հիմա այդ նույն դիվանագետները, մեծագույն դիվանագետները հավաքվել են Սրբազանի չակերտավոր կողքը եւ նրան հորդորում են եւ նրան ինչ որ բաներ են ասում քաղաքական զարգացումների մասին։ Լավ մի տերմին կա քաղաքական դիակներ, էլ երևի թե գիրառել է նրան շուտ, եթե այդ մարտիկ նորից մտնեն դիվանագիտություն, ապա ես չգիտեմ, կարելի է այս երկրում այլևս չապրել։ Եթե նմանատիպ մարտիկ շանս ունենան նորից հետ գալ քաղաքականություն, ապա ես եւ համոզված եմ նման շատ մարտիկ պարզապես կհիասթափեն այս երկրում ապրելուց եւ կհիասթափեն այս երկրի հիմնական ռեսուրսից, այն է մարտիկ։ Բոլորը շատ լավ տեսնում են, թե ինչ է կատարվում եւ դրա համար այս շարժումը ձախողվում է, արդեն իսկ ձախողվել է։ Սրանք են վերջի, գիտեք, են սպազմատիկ շարժումներն են, որ տեսնենք, այսինքն ամեն ինչ ինչի է զրոանում, երբեմն ասում են, իսկ ինչքան կտևի շարժումը, դե տեսնենք, ինչքան որ առատաձեռն գտնվեն շարժումը հովանավորողները, էլի տեսնենք Ռոբերտ Քոչարյանը ինձնից եւ ձեզանից գողացած փողերից ինչքան էլի կհանի ու կներարկի այս շարժման մեջ, որպեսզի մարդիկ դե պետքա պիցա ուտեն, պետքա մի 5000 դրամ չէ, օրական ծախսի սիգարետի փող ունենան, ինչքան կներարկի իմ եւ ձեր գողացած փողերը այս շարժման մեջ, որպեսզի նրանք մեր դեմ դուրս գան, շարժում կազմակերպեն, փորձեն մեզնից մեր պետականությունը եւ երկիրը խլեն, հələ մի հատ էլ վարչապետին էլ այսպես սամասուդի ենթարկեն, այսպես ասենք, չակերտավոր ռուսերեն բառով։ Այդ տեսնենք ինչքան կտևի։ Նախորդ անգամ այդքան էլ առատաձեռն չգտնվեց։ Շատ հիասթափված է, որ այդ բուրըն շարժում մեկի հանգարցակի sense մարեց, հետո ասած չէ լավ, շատ թանկ է նստում։ Ինչը ասում, դա երևի թե մեծագույն սխալներից մեկն է, որտեղ նախորդ անգամ մենք ունենք 17 քաղաքական ուժ մի կոնգլոմերատի մեջ, որոնք ունեն որոշակի իդեալոգիա։ Գոնե որոշակի իդեալոգիա, ես չեմ ասում ճիշտ է, սխալ, դա դեպի ուր է մեզ տանում մեր երկիրը, բայց գոնե նրանք քաղաքական գործիչներ են եւ իսկական հետևորդներ ունեն։ Այդ մարդիկ իսկապես ունեն հետևորդներ, որոնց իրենց իդեալոգիան հարգում են եւ կպաշտպանեն մինչեւ վերջ։ Այսօր մենք դա չունենք։ Մենք ունենք մի մարդ, որը խոսում է Աստծո եւ սիրո մասին, եւ հետո պարզապես կոչեր է անում հաշվի արդար տեսնելու մի խումբ պատգամավորների եւ վարչապետի հետ։ Սա է նրա հարցի լուծումը։ Եթե առած լինեմ, լավ եմ անել։ Եթե արել եմ, լավ եմ անել։ Դեսը բազանի կերպարը տեսեք, ցանկացած կերպար դա սուբյեկտիվ ընկալման առարկա է։ Ես կարող եմ այդ կերպարը ընկալել մի կերպ, դուք մեկ այլ կերպ։ Սրբազանի կերպարի մասին ես անձամբ իմ ընկալումը ունեմ։ Ես տեսնում եմ, թե ինչ է Սրբազանը իրենից ներկայացնում։ Սրբազանը կիսագրագետ, ագրեսիվ, գրեհիկ, շատ կասկածել է անցյալով մի մարդ է, այնտեղ իհարկե հրապարակումներ կան նրա տարբեր բիզնեսմեններին, շորթումներ եւ այլ ինչ որ խառը մուտ գործերի մեջ ներգրավվելու, բայց ես դրանք չեմ ուզում, հա բարձրաձայնեմ, որովհետեւ փաստացիորեն այսօր նա ազատ մարդ է, նա չի դատապարտվել այդ գործերով եւ թերևս անմեղ է։ Բայց նույնիսկ այդ հանգամանքը, որ Սրբազան, չակերտավոր Սրբազանի մասին խոսում են այդ կոնտեքստով, որ նա գիտեք, որ Կանադայում կամ Միացյալ Նահանգներում ինչ որ մի բիզնեսմենի հետ գցել, գումար էր վերցրել, եսիմ ինչ շնարարության համար եւ հետո անհետացել։ Դա արդեն իսկ վատ բան է։ Տեսեք, իմ մասին նման բան չեն ասում։ Ոչ ոք չի ասում, որ ես ինչ որ մեկից գումար էի վերցրել շնարարության համար եւ հիմա փախած եմ ինչ որ միտեղը, չէ՞։ Այսինքն ցանկացած նույնիսկ նմանատիպ ասեկոսեները, որ ասեկոսային ասում, խոսակցությունը ինչ որ հիմ պետք է որ ունենան։ Դա դնենք մի կողմ, դա իր կերպարի մի մասն է։ Երկրորդը, տեսեք, ես ընդունում եմ, լավ, մենք ժողովրդավարական երկիր ենք։ Եթե ժողովրդի մեծամասնությունը ընտրեց Գալստանյանին, ապա Գալստանյանը լինելու է վարչապետ։ Ենթադրենք այս սցենարին, եկեք բոլորս պատրաստ լինենք։ Ինչ հմտություններ եւ ինչ ունակություններ ունի։ Այստեղ արդեն գալիս է նրա կերպարը։ Մոռանանք, որ նա ծառայում է նախկին ռեժիմին եւ ծառայելու է։
Լավ, ինչ նախադրյալներ ունի այդ անձնավորությունը վարչապետ դառնալու համար։ Քաղաքական գործընթացներին անծանոթ է։ Քաղաքական գործընթացների հաքիշ վերլուծությունը պարզապես վերարտադրելու ունակ չէ։ Բիրտ է, տգետ, խաբեբա, չգիտեմ, էլ ինչ ասել, էլի, այսինքն ես ինչ եմ տեսնում։ Միակ լավ բանը նրա մասին, որ կարելի ասել, լավ, մեկ-մեկ ժպտում է այդ մարդը, ասենք, ի տարբերություն շատ այլոց, հա, ու չգիտեմ, նախկինում էր Արթուր Վանեցյանն էր, հա, մի քիչ էս ռոբոտի էր նման, մարդիկ շատ վատ էին ընկալում, վախենալու էր, էլի, վախենալու կերպար, ասում են, ինչ ա կատարում էս մարդը, ինչ որ քիմիական դիսբալանս ունի, թե ինչ, միգուցե, իսկ սա չէ, ժպտում ա, և տեսեք այն սպիտակ հույրը, որ կրում էր, այ, Գալիլեի նման, ինչպես Գալիլեը ներկայացավ դատավարությանը սպիտակ հույրով, բալախոնով, և պապը Ուրբանոս 13-րդը նրան տեսավ և ասեց, դե լավ, ներում եմ, չէ, դուք պիտի մահապատժի ենթարկվեր, բայց տնային կալանքը քեզ բավարար կլինի։ Այ մոտավորապես դա է, էլի, որ տեսեք որքան մաքուր եմ ես, էլի։ Այդ purity ասված այդ մաքրության image-ը, էլի, որ սպիտակով մենք փորձում ենք, բայց երբեմն մեկ-մեկ մոռանում, հա, մեկ-մեկ սպիտակ, մեկ-մեկ սև, ուզում ասեմ, դրա մեջ է կայունություն չկա։ Որքան հակասական մարդ են, հա, այնքան էլ հակասական կերպար է ընկալելիության իմաստով, հանրային ընկալելի լինելու իմաստով։ Իսկ ինչ վերաբերում է եկեղեցու image-ին, դե գիտեք ինչ, բնականաբար եկեղեցու վերնախավն է նրան նշանակել, մենք հասկանում ենք, թե չէ, այլապես մեկ հեռախոսա զանգել պետք, որպեսզի նրան ասեն, հենց հիմա վերադարձի քո եկեղեցի եւ անցի քո ծառայություններին եւ անցի քո աշխատանք բուն պարտականությունների։ Բնականաբար մենք գիտենք, թե եկեղեցին ինչ հովանավորություն ունի եւ ում հետ է սերտորեն կապված եւ ինչպես է, ինչու եւ ինչի համար են այդ սրբազանին այսօր փողոց հանել։ Եվ այո, սա անուղղելի շատ մեծ վնաս է լինելու եկեղեցու համար։ Ինչպես եւ ժամանակ չեն հատկացրել բարախաղին, բարակազմին, վերբալիզացիային։ Նույնքան ժամանակ չեն հատկացրել միմիկաների կոնտրոլին։ Տեսեք, մի, այսպես ասենք, ոսկե օրենք կա, շատ քաղաքական գործիչներ դա օգտագործում են։ Դա իներտ մոմանման դեմքի օրենքն է, երբ որ ցանկացած հարցի դու պատասխանում ես անեմոցիոնալ կերպով։ Այդ ժամանակ իհայտ են գալիս իհարկե միկրոժեստիկուլյացիաներ, որոնք շատ դժվար է նկատել։ Այսինքն պետք է այդ ամեն ինչը ձայնագրել, հետո հատուկ իմիջայլոս սոֆթվերներ կան, հատուկ ծրագրեր կան, որոնք անալիզի են ենթարկում։ Եվ նույնիսկ այդ դեպքում արդյունքները բավականին սուբյեկտիվ են, որտեղ մարդու մոտ կարող է պարզապես ինչ-որ մկանային մի փոքր սպազմ լինի այդ բանին, այլ ոչ թե հեգնանք, այլ ոչ թե ինչ-որ ճիշտը քողարկելու մինի ժեստեր։ Կոնկրետ Գալստանյանի մոտ այդ ժեստերը ընդհանրապես բացակայում, այսինքն քողարկող ժեստերը, ամեն ինչ շատ ծայրաստիճան պարզ է։ Ես նորից հեղումը կատարում եմ Պետրոս Ղազարյանի հարցազրույցին, որտեղ այնտեղ շատ սուր հարցեր հնչեցին և նա երևի թե ամենա շատ դիսկոմֆորտը այնտեղ է զգում։ Տեսեք, տարբեր են ժեստերը ցույցերի ժամանակ, որտեղ այնտեղ նա ինքը գտնում է իր տարերքի մեջ։ Ամեն ինչի ղեկավար ինքն է, ինքը խոսում է այն ամենի մասին, ինչ որ ցանկանում է, այնպես որ այնտեղ այսպես մոլորեցնող ժեստերը մի քիչ ավելի քիչ են կամ լղոզված են։ Իսկ երբ որ դու առերեսվում ես մի հարցի հետ, որին պետք է պատասխանես կամերայի առջև, այդ դա շատ ավելի դժվար է, եւ դա այդ հարցը իրականում անակնկալ է, դա շատ ավելի դժվար է։ Տեսեք, անընդհատ աչքերը զրուցակցից փախցնել է, երբ որ նրան հարց էին տալիս ինչ որ մի բանի մասին, կամ փախցնում էր պատասխանելուց, ընդհանրապես դենքներ նույնիսկ շրջվում, կամ պատասխանելու ժամանակ շատ արագ աչեր նայում, աչքերը այ բիբերը կնկատեք, աչեր նայում եւ հետ էր գալի։ Դա դասական, ու deception, այսպես ասենք, մոլորեցնելու ժեստիկուլյացիաներից մեկն է։ Օրինակ դրա հակառակը կա, երբ որ մարդկանց հարց ես տալիս եւ նրանք նայում են ձախ եւ վերև, սա վիզուալ հիշողության ժեստն է, աչքերի շարժումը։ Երբ որ օրինակ դուք ինձ հարց տաք, ասեք, վերջի անգամ երբ եք գնացել կինո, այսան նշանակում է, ես փորձում եմ հիշել, այ հիշողությունից փորձում եմ քաղել այդ իրադարձությունը։ Նրա մոտ ոչ մի քաղելու բան չկա, որովհետև ես տեյության գիտեք, դա եւս ցույց է տալիս, որ ոչ մի նախապատրաստական աշխատանք չեն արել, նա պարզապես չգիտի։ Եվ հաջորդ ժեստիկուլյացիան, որը շատ հետաքրքիր էր, որ ամենադժվար հարցերի պարագայում փորձում էր շատ արագ ներքև էր նայում եւ անմիջապես նայում էր մարդու դեմքին եւ սկսում էր ժպտալ։ Պաուզա, երկար ժպիտ եւ հետո ասում է, գիտեք ինչ, սա դա բարձրագույն բան է, դա Աստծո հետ է կապված, դա գիտեք ինչ, ես եւ դուք ոչինչ ենք։ Նույն ծեծված տողերը ինչը հարցին չի պատասխանում, հարցը գնում է կոնկրետ քաղաքական վեկտորի մասին կամ կոնկրետ զարգացումների կամ չգիտեմ, ինչ որ մի կոնկրետ հարցի շուրջ, որին կոնկրետ պատասխան է ակնկալվում։ Նրա ժեստիկուլյացիան հետեւյալն է եւ գիտեք ինչ, սա այն պարագաներից է թերևս, որ միկրոժեստիկուլյացիաներ գտնելը, մանգալը, թերևս դա դատարկ զբաղմունք է, պետք է կենտրոնանալ նրա ասացի բովանդակության վրա։ Յուրաքանչյուր օր, եթե դուք վերլուծեք ասացի բովանդակությունը եւ հաջորդ օրը համատեք, գոնե 1-2 անճշտություն տեսնում եք։ Իսկ դա, այդ նորից եմ ասում, քաղաքական շարժման համար դա սույցիդ է։ Եթե դուք ասում եք հիմա մի բան, որ մենք ոչ մի քաղաքական գործ չի այդ առնչություն չունենք, մի սորո քաղաքական գործիչները ձեր յետևում կանգնած են, ինչ է նշանակում քրեական հեղինակություններ գան եւ փորձեն ցույցի ժամանակ
ոստիկանների վրա ինչ-որ այսպիսի մի սենց ճնշող ազդեցություն ունենան, որ մարդիկ դուխով գնան, բրդեն մարդը գիտակցություն ունի, նա հասկանում, որ չի կարելի ոստիկանին հրել, տվել է օրինական պահանջ, որքան էլ դա քեզ դուր չի գալի, չի կարելի ոստիկանին հրել, ձեռք տալ։ Ես միշտ համաձայնությունը բերում ասեմ Միացյալ Նահանգների հետ, եթե Միացյալ Նահանգներում նմանատիպ ցույց մենք ունենայինք, ինչպեսին եղավ երեկ, առնվազն 20 հոգի մահացած էին լինելու, ցույցի առաջի շարքի մարդիկ, որոնք փորձում էին սենց շտուրմով գրավել ազգային ժողովը, նրանց բոլորին գնդակահարել էին, բոլորին առանց զգուշացման, եւ դա կլիներ շատ օրինաչափ, շատ օրինաչափ կլիներ, ոչ մոգ ոչ մեկի դատի չէր տա, չէին ասի վա այս ինչ արտարոց, ինչ անշանակում, դու գալիս ես երկրի ռեկավալին խեղտամահ անելու, եւ պետքա ոստիկանը ձերքերը սենց առաջ դնի, ասի խնդրում եմ ընկեր, հանգստացի, հետ գնա, չի լինելու նման բան։ Նույն պրոտոկոլները ես ասում եմ, մի քիչ դաժան է հնչում, բայց երբեմն մենք մեր երկրումը պետք է անենք։ Ոստիկանը չեմ հասկանում, մարդ չի, ոստիկանը ընդհանրապես ռեսուրս է, տղաները չեմ հասկանում, կիբորգ են։ Ես մեկ-մեկ նայում եմ նրանց համբերությունը ու զարմանում, ասում եմ, ես հոգեվերլուծաբան լինելով, համբերության այդ էլեմենտը իմ թերապիայի մի մասը լինելով, ինքս երբեմն համբերությունս կորցնում եմ։ Ես այդ տղաներին նայում, զարմանում, ասում եմ, ես պետք է գնամ նրանցից սովորեմ։ Մեկ-մեկ ասեմ, լավ, ի՞նչն է, այլի, ասենք դու ի՞նչ ես հիմա մտածում, ի՞նչ ակո մտքով անցնում, որ դու այսպես կանգնածես ու կարողանում ես այս այլանդակությանը հանդուրժել եւ կայուն այսպես սարիպես կանգնել։ Մեր մի ոստիկանը ավելի արժեքավոր է, քան մեր ամբողջ եկեղեցին կաթողիկոսն էլ հետ այնտեղ կանգնած, որտեղ այդ մի ոստիկանը հարօգուտ աշխատանք է կատարում։ Նա պաշտպանում է ինձ եւ ձեզ։ Իսկ թե ինչ անում կաթողիկոսը եւ իր կղերականները, ես մինչեւ այսօր հենց չեմ հասկացել։ Լուսագրով նորություններ եմ կարդում, ասում է, ազգային ժողովը հորդորում է ակցիայի մասնակիցներին բռնություն չկիրառել, հորդորել պետք չի։ Ժողովուրդ, տեսեք, ես նորից եմ ասում, ոստիկանությունը եւ կառույցները նմանատիպ հորդորելու ֆունկցիա պետք է չունենան։ Դուք հորդորում եք ամենաբացահայտ, այսինքն ինչ է, ինչ որ մեկը պետք է ամեն օր հորդորի, որ ես բռնություն չգործադրեմ մարդկանց նկատմամբ։ Երբ որ ես փողոցով քայլում եմ, ինձ քանի օքի է գալիս, ասում, ես քեզ հորդորում եմ այն մարդը, որ քեզ դուր չի գալի, չխփես հանգարճ դեմքին։ Չկա, չէ՞ այդպես բան։ Կամ լինում է դեպքից հետո միջամտում են որոշակի ուժային կառույցներ, արդեն, չգիտեմ, դատարան ես գնում եւ այլն, մեղավոր ես ճանաչվում, կամ չի լինում, դու մեղավոր չես։ Ինչ են նշանակում հորդորել։ Չգիտեմ, իմ համար մի քիչ տեսեք, մենք խոսեցինք մի թևի մասին, ընդիմադիր թևի մասին, բայց պետք է խոսենք նաեւ մեր կենտրոնական, իշխանական թևի մասին։ Այդ աստիճան փափկությունը, գիտեք ինչ, գումանիզմը լավ բան է, բայց մենք նաեւ ունենք օրենքներ։ Տեսեք, հիմա այդ նույն լուրջ վիրավորանք ստացած ոստիկանի ընտանիքը, այդ նրան այդքան էլ հետաքրքիր չի ձեր գումանիզմը։ Երբ որ նա այսքան սպին դեմքին կգա տուն ու դա ամբողջ կյանքում կմնա նրա դեմքին, նրա ընտանիքի անդամները, նրա երեխան, որ ամեն անգամ իր հոր դեմքին նայելու է վախենա, չի հիշելու, որ գիտեք ինչ, մենք շատ հումանիստական կառավարություն ունենք, դրա համար sense մի, այսինքն էլի այսպես պատժեցին այդ մարդկանց ու ասին լավ էլ չանեք։ Ոչ, նրանց պետք է բոլորին պատասխանատվության ենթարկել։ Բոլորին։ Եվ իհարկե սա պետք չի մարդիկ ընկալեն որպես շարժումը ճնշելու փորձ։ Ես նորից եմ ասում, ցանկացած դեպք, ես հիմա եթե դուրս գամ փողոց, ինչ որ մեկին հրեմ, ինչ որ մեկին խփեմ, ինձ պատասխանատվության պետք է, չէ՞, ենթարկեն։ Կապչուն, ես ակցիայի մասնակից եմ, քաղաքական մոտիվացիաներով դա արեցի, թե կրոնական, թե ինչ, կամ ես շիզոֆրենիայով հիվանդ եմ։ Միևնույն է, օրենքը դրա համար տարբեր դրույթներ ունի եւ տարբեր պատասխանատվության չափեր ունի։ Ես այսօր շատ վրդովված եմ առավոտյան, որ ես լուրերում լսեցի, թե քանի ոստիկան են վնասվել եւ ինչի համար, եւ ասենք ինչ պատրվագով, այսինքն ինչ է տեղի ունեցել, որ թույլ չեն տվել, որպեսզի գնան մտնեն ազգային ժողով հաշվի արդար տեսնելու։ Այսա արդեն այն կուլմինացիան է, որտեղ ես կոչ եմ անում հիմա իրավագիտակից մարդկանց։ Լավ, չեք սիրում իշխանություններին, դա ձեր իրավունքն է։ Ես չեմ էլ ասում, որ բոլորը պետք է սիրեն իշխանությունը։ Քննադատեք, իմիջիայլոց ասեմ, երբ է եղել Հայաստանի Հանրապետությունում ժամանակ, երբ մարդիկ այսքան բաց էի բաց եւ այսքան կարող են քննադատել իշխանություններին։ Մենք շատ լավ ժամանակաշրջանում ենք ապրում, ինչը դուրս չի գալիս, դրա մասին կարող ես բարձրաձայնել։ Իսկ նախկինում հիշում եք ինչ էր տեղի ունենում։ Քանի հոգի էր դուրս գալիս փողոցում բողոքում։ Հետեւաբար ինչի մասին էի խոսում, այո, մենք պետք է նաև կոչ անենք այդ մարդկանց, եթե դուք իրավագիտակից մարդիկ եք, ապա եւս այս շարժումից ես խորհուրդ կտա հեռու մնալ, որովհետեւ տեսեք, դուք ակամայից դուք դառնում եք մարիոնետներ մի խումբ մարդկանց, որոնք շատ տարօրինակ եւ ես կասեի շատ մռայլ մտքեր ունեն եւ շատ կասկածելի եղանակով եւ ձեւերով են փորձում գալ իշխանության։